Vezi în cea, David? Zâncă să aceste, nu? Dur! Բայց մենք պայմանավորվել ենք, որ իմ բերած զենքերով ենք դուրս գալու։ Գործի ժամանակ քո բերած զենքերով աշխատում ենք։ Բայց քանի որ ես քեզ չեմ վստահ, իմ զենքը մոտս կլինի։ Դուր։ Կամ հենց հիմա զենքը ինձ ես տալիս, կամ թողնում ես այստեղից գնում։ Իսկ ես զանգում եմ մեր տղեկին, որ գնաց մի հատ գործը վերջացնեմ։ Զենքս առանց պատճառի չկրակես։ Dimasi, dimasi, să aflăm ce vom face. Մեքենան ոնց որ ուշանում ասեմ բա։ Լսում եմ։ Լավ։ Մեքենան մոտենում ա ուշադիր։ Ինչ որ մեքենա կա ճանապարհին կանգնած։ Ոնց որ թփչացած է, հիմա կպարզեմ։ Հանում եք գնելին ու տանում եք հինայի մոտ, առակ, առակ! Սմբոտ, առակ վերջացում վիշկետ ու արի, մեզ ավելոր թվկաներ պետ չեն։ Ամեն ինչ նորմալ է։ Կարծես թե ամեն ինչ լավ անցավ, հա? Հա, ամեն ինչ նորմալ անցավ, բայց կարող էր եւ հակառակը լինել։ Սմբատը հաղորդագրություն էր ուղարկել եւ հայտնել, որ գնելի մարդկանցից մեկի մոտ մարտական զենք կա, բայց նա ամեն ինչ լավ էր մտածել ու ամեն ինչ լավ անցավ։
Հա, ոնց է շեֆ։ Ուրեմն ոչ մի քիչ։ Բայց դա դերից է կանցնի։ Սամբատնուրա։ Չգիտեմ։ Դու եթե ես լսես, մենք հենց հիմա նրանից կազատվենք։ Ինքնից պետք է դա։ Ուրեմն հիմա կգա երևի հետքերն եմ ախտում։ Մենք դնա վերև տես ինչ է պատահում, որտեղ։ Ընդեղ որտեղից որ գներին ազատեցին։ Ինչ որ ամեն ինչ շատ հեշտ անցավ։ Լավ, գնա ու շուտ արի։ Արան պետք է հայտարարություն տարածել, որ գնելին տեղափոխող շտապօգնության մեքենայի վրա հարձակում է տեղի ունեցել եւ զոհեր կան։ Եվ բնականաբար գնելի նկատմամբ հետախուզում է պետք հայտարարել։ Ամեն ինչ պետք է իրական լինի։ Ինչ չկա կանենք արդեն։ Չհասկացա ես ինչ ֆոկուս է դարա։ Վայ Սմբատ, ես քո։ Ռախոսը տանջել։ Շուրաս։ Ես Դավիթն եմ, ուղարկե որ տարածքը հետազոտեց։ Ուրեմն ես պաստավկա եմ, հա՞, դու մլիցեքի համար ես աշխատում։ Ըստ դրամաբանության ես քեզ հիմա պիտի սպանեմ։ Բայց ես մարդասպան չեմ։ Ես հիմա կզանգեմ բաժին տղերքին։ Դրան քեզ կձերբակալեմ։ Ու դու կլռես այնքան ժամանակ, մինչես գործը ավարտին կհասցեմ։ Հետո դու ինձ շնորհակալ կլինես դրա համար։ Ինչ կրակոցի ձեներ էին։ Կիսատ թողած գործը տեյավարտին հասի։